Մենք վերադարձանք շարունակում ենք բարև երկիրը եւ դեռ շարունակում ենք մնալ երաժշտական այս կարևոր իրականության ու հրաշալի աշխարհում սիրելիներս հունիսի 25-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում կներկայացվի բացառիկ համերգ ներկայացում Կին անվանումով եւ կնոջ մասին իմիջայլոց նաեւ Կին բառը կհնչի շատ տարբեր լեզուներով թե խորագին ինչպիսին է եւ իհարկե եւ թե ինչ ենք ընդհանրապես բացահայտելու կնոջ մեջ արդեն կխոսենք մեր հյուրի հետ ներկայացտես նրան թե իհարկե եւ ամենակարևորը խոսելու ենք կնոջ մասին Աստծո ամենաբարձր եւ արժեքավոր շնորհներով այո շտված Արարատի մասին ասա ես կլռեմ ու միայն գլխով կանեմ համաձայնության նշան այո համերգի հեղինակներ սիրելի հեռուստադիտողներ մեջ բերելով աստվածաբան Ռաֆայել Պատայի Աստվածուհի գրքից կինն իր մեջ ներառում է 4 սկիզբ՝ մայր, մարտիկ, կույս եւ սիրուհի միտքը հենց կնոջ կերպարի այս 4 մարմնացումներն են բացահայտում երաժշտության միջոցով հիմա փորձենք բացահայտել ինչ համերգը թե ինչ է կատարվելու այնտեղ մեր տաղավարում է արդեն օպերային երգչուհի մեցո սոպրանո Վարսենիկ Ավանյանը բարի լույս բարի գալուստ մեր տաղավար բարև ձեզ շնորհակալություն բարև ձեզ ինչպե՞ս եք հիանալի Այս պահին ձեզ որ մարմնացումի մեջ եք պատկերացնում կնոջ։ Այս պահին մարտիկն եմ ես։ Մարտիկն եք։ Հենց այդ տրամադրվածությամբ եկել։ Այո, որովհետև ամեն օր փորձերի մեջ ենք, էփվում ենք, չգիտեմ, սենց անընդհատ ինչ-որ հարց, պատասխան, զանգեր, պարապել, երաշտական փորձեր, այդ հոգեվիճը։ Հաստատ ոչ մայրության, ոչ սիրուհու, ոչ էլ կույսության հետ։ Մինչ մենք կսկսենք մեր հարցազրույցը եւ կբացահայտենք համեր ներկայացումը թեմա խորագիրը եւ այլն շատ հետաքրքիր մի հարցի շուրջ, բայց կարճ անդրադարձում ենք որպես արտիստուհի, լավ։ Ես երբ որ հանդիպում եմ կամ մեզ մոտ հյուրի կարգավիճակով գալիս են դասական արվեստին տիրապետող արտիստներ, դա լինի պարային ասպարեզում, դա լինի օպերային ասպարեզում եւ այլն, բայց երբ որ դասականը ներկայացնող արտիստներն են ուզոտ գալիս, ամենայն դեպս արտաքնապես մենք միշտ նկատում ենք, որ նրանք հոգով շատ ներդաշնակ են ու իրենցից հանգստությունը բխում ինչու։ Գոնե արտաքուստ, հաստատ ներսում այդքան խաղաղ չեն։ Շատ ինքնաբավ տպավորություն եք թողնում միանշանակ լավ իմաստով։ Ինչ հետաքրքիր գաղտնիք ու առեղծված կա այստեղ։ Թե չկա ընդհանրապես դա պարզապես թվացյալը մեզ համար։ Առանձնահատուկ գաղտնիքներ չունեմ, ուղղակի զբաղվում եմ իմ սիրելի, այո, իմ սիրելի գործով եւ աշխատում եմ ավելի եւ ավելի հետաքրքիր գաղափարներ ստեղծել եւ նրանք իրականացնել այսքանը եւ նաեւ աշխատում եմ օպերային թատրոնում եւ երգում եմ իմ սիրելի դերերքերը։ Այսքան գլխավոր պատճառը ավելի մաքրում է հոգին եւ խաղացնում է։ Այո, կարծում եմ հատկապես այս անգամ այս ծրագրում, որը տեղի կունենա ամսի 25-ին հունիսի Առնո Բաբաջանյան համերգասրահում, նաև շատ հոգևոր երաժշտություն է հնչելու, բախի արաներն են հնչելու եւ արդեն 1 ամսից ինչ ավել անընդհատ այս երաժշտության մեջ եմ, միգուցե այդ դրանից է ձեր այս տպավորությունը։ Երաժշտաթերապիա է։ Այո, սպասվում հունիսի 25-ին։ Եվ վերջապես խոսենք, որն էր այս պահին հենց այս գաղափարը ծնվելու անհրաժեշտությունը, որտեղից եկավ այդ միտքը, որ կնոջը պետք է արժևորել, բարձրացնել եւ վերջո ցույց տալ նրա, հա, բոլոր կերպարները, շերտերը, արդյոք այսօր արժեզրկված է կինը, որ հենց այս պահին որոշեցիք անդրադառնալ այս թեմային։ Չեմ կարող ասել, որ այսօր արժեզրկված է կինը, բայց այս գաղափարը գալիս է հին աստվածուհիների կերպարներից, մեզ մոտ եղել է Անահիտ, հուդայացիների մոտ եղել է Բագինյա Շխինա, Իզիդան եղել է եգիպտացիների մոտ եւ իրենք իրենց մեջ գրել են 4 կարևորագույն այդ հոգեվիճակները՝ կին մարտիկը, կին կույս անմեղությունը, բայց այդ կույսությունը գաղափարի անմեղության մասին է, մաքրության մասին է խոսքը կին սիրուհի եւ կին մայրությունը եւ ես մտածեցի եթե այսքան դարեր շարունակ գրում են դրա մասին ինչու ոչ կարելի է նաեւ երաժշտական մի երեկո կազմակերպել եւ այդ ամենը հա մեր հանրությանը ներկայացնել երաժշտության միջոցով այդ 4 կերպարները եւ ինձ մոտ այդ գաղափարը երբ ծագեց ես սկսեցի ընտրել երաժշտական ստեղծագործություններ որոնք կհամապատասխանեին այդ կերպարներին եւ կին անմեղության եւ կին մարտիկի համար ես ընտրեցի ըստ ինձ ամենակատարյալ
կոմպոզիտորի ստեղծագործները, դա Բախն է, Բախի կանտատներից, օրատորիաներից, արիաներ, որոնց տեքստերը, այդ հոգևոր տեքստերը համապատասխանում էին լիովին այդ կերպարներին, այսպես։ Այո, դե Աստուն աղոթք է կարծես այդ տեքստերը։ Այո, այո, բայց մայրության կերպարի համար ես ընտրել եմ 20-րդ դարի բրիտանացի կոմպոզիտոր Բենջամին Բրիտենի վոկալ շարքը, Charm of Lullabies, օրորոցայինների հմայքը, այդպիսի մի շարք կա, 5 երգերից կազմված, շատ հետաքրքիր օրորոցայիններ են, ոչ ստանդարտ օրորոցայիններ են, այնտեղ կա, որ մայրը բղավում է եւ երեխաների վրա, եւ հայրը խելագարված փախնում է, այսպես ինքը ինչ որտեղ ավելի ռեալիստական շարք է, տարբեր երգերից բաղկացած երգեր, օրորոցայիններ եւ կին սիրուհու կերպարը, ես մտածեցի շատ հետաքրքիր կլիներ մարմնավորել Պիացոլայի երաժշտության երաժշտությամբ եւ այդ բլոկի ավարտի ավարտին կհնչի Կարմենի արիան Բիզե Կարմեն օպերայից, այսպես էլ շատ կրկի այդ վերջին ճիճը, այո, խոսում ենք 4 բաղադրիչների մասին, որոնք այս դեպքում այդպես անվանենք, որոնք կինի մեջ պետք է ունենա՝ մայր, մարտիկ, կույս եւ սիրուհի, եւ թերեւս այս ամենն է կնոջը դարձնում կատարյալ, կատարյալ եւ երջանիկ, ներդաշնակ, ներդաշնակ։ Սա պետք է գնահատվի տղամարդու կողմից, կապ չունի հայրն է կողքին, եղբայրը որդին, թե ամուսին, ամեն դեպքում, բայց շատ հետաքրքիր է այստեղ մի հարց է ծագում, երաժշտական լեզվով ներկայացնել նման բնավորություններ եւ տեսակներ, երևս դա ունի իր հետաքրքրությունը եւ նաեւ հաղթահարելի բարդություններն ու բարդույթները, եւ նաեւ հետաքրքիր է երաժշտական գործիքակազմի հետ կապված, ինչպիսի երաժշտական գործիքներ են ընտրված, որպեսզի շատ ավելի ցայտուն ներկայացվի անմեղությունը, գաղափարապես կույս լինելը, որը շատ անարատ է, պարզ ու սրբագույն թերևս, մարտիկ լինելը, կնոջ, մայր եւ սիրուհի լինելը, կխնդրեմ մի փոքր ավելի մանրամասնենք երաժշտական մասին։ Եվ դուք միայնակ եք բեմում, թե ոչ։ Պատմեմ հիմա, ուրեմն մոտ 2 տարի առաջ ես ստեղծել եմ կազմակերպություն, հասարակական մշակութային կազմակերպություն, որի շրջանակներում մենք անում ենք տարբեր միջոցառումներ եւ մենք ունենք անսամբլի կազմ, այսինքն, բայց այդ կազմը փոփոխական է լինում ըստ ծրագրի, լինում է եւ տրիո, եւ կվարտետ, եւ մենք ունենք նաեւ մեծ անսամբլ, այս անգամ մենք ընդգրկել ենք ամբողջ անսամբլի գործիքները, այո, եւ Բախի կանտատները կատարելու համար, արիաները կատարելու համար մենք համենայն դեպս ունենք այդ 10 հոգի ապահովող հնչեղությունը եւ լարային կազմը եւ փողային, ուրեմն գործիքների կազմը, մենք ունենք դիրիժոր, մեր օպերային թատրոնի առաջատար դիրիժորներից Հարություն Արզումանյանը ինքն է ղեկավարելու մեր համերգը, նաեւ մենք ունենք բեմադրող ռեժիսոր, որը կազմակերպ պելու է այս ամբողջ գաղափարը, ես դիմել եմ մեր թատրոնի արդեն մի քանի տարվա երիտասարդ ռեժիսոր Օլգա Գուսիվային, որը ժամանել է մեզ մոտ Մոսկվայից եւ շատ ոգևորությամբ է հիմա զբաղվում համերգի, այո, համակարգելով, ինքը շատ հետաքրքիր գաղափար տվեց եւ խորեոգրաֆիայի, ուրեմն ուսումնարանից հրավիրեց 4 պարուհիներ երիտասարդ, որոնք ունենալու են որոշ ժամանակակից պարեր բեմադրված, որը բեմադրել է մեր խորեոգրաֆ Արիկ Արուստամյանը, եւ մենք ունենանք նաեւ համերգի ընթացքում երիտասարդ աղջիկ նկարչուհի, որը ամեն մի, ուրեմն, հոգեվիճակը լսելու ժամանակ նկարելու է, եւ այդ պատկերը ամբողջությամբ մեծ էկրանի վրա երևալու են, եւ այսպես մենք ավելի ցայտուն եւ ավելի ընդգծվող ցույց կտանք մեր հանդիսատեսին այդ մեր ստեղծած երաժշտական մշակույթի 60 աստիճանով արվեստի բոլոր ժանրերում, այսինքն եւ կլինի պար, եւ կլինի նկարչություն, այսինքն տեղում նկարվելու է կտավը, այո, տեղում նկարվելու է եւ տեղում երևալու է ինչպես են ստեղծում այդ կերպարը երաժշտության ժամանակ։ Հետաքրքիր, նկարչուհին գոնե մտովի պատկերացնում ինչ պետք է այդ պահին նկարի կամ պատկերի կտավի վրա, թե ինքը գալիս է մեր փորձերին, այսօր էլ մենք փորձ ունենք, ամեն անգամ տարբեր
տարբեր բաներ է նկարելու, նկարում, որովհետև դա ինչ որտեղ նաև իմպրովիզ է, ինձ պետք չի, որ ինքը կոնկրետ մի բան ամենաթամ նկարի, ամենաթամ տարբեր է զգում, այո, եւ ես իրեն անդադար ասում եմ, դու այդ պահին ո՞նց ես զգում, հիմա կարող ալ դալիճում հանդիսատեսը նստած ինքը ուրիշ ձևի պատկերացնի, դեռ գալիս է դաշնամուրով փորձերին, հիմա վաղը կգա ինքը, վաղը չէ, գիրակի օրը կլինեն մեր փորձերը արդեն նվագախմբի հետ, կգա նաև այդ փորձերին, արդեն այդ ժամանակ ուրիշ կարող է տպավորություններ ինքը ունենա, այսպես բավականին այնց ընդլայնվել ենք։ Լուծումներ իսկապես շատ հետաքրքիր են։ Այո։ Համաշխարհային դասական երաժշտադարանում բնականաբար շատ կան ստեղծագործություններ, որոնք կարող էին համապատասխանել այս կերպարներին։ Դուք ընտրել եք ձեր հոգեբանության, վստահաբար, եւ հետաքրքիր է, թե այդ կերպարներից յուրաքանչյուրին որպես արտիստ զգում եք բնականաբար, բայց նաեւ որն է ավելի, այսպես, ձեր զգայական դաշտը տակնու վրա, երբ անում է, որ կերպարի, որ երաժշտության տակ եք ավելի զգում այդ կերպարը եւ երգում առավել, այսպես, հոգեցունց վիճակում։ Արդեն ծանոթ ու ապրված հույզերով նաեւ։ Դե իհարկե բոլորն էլ կարծում եմ ապրված է, բայց օրինակ Բախը ինքը այնքան կատարյալ եւ խոր է, օրինակ նույնիսկ երեք փորձի ժամանակ ես երգում եի եւ երգելու ընթացքում ասես պատուհանից դուրս նայելով օպերայի թատրոնի այդ բնությունը, որ նաեւ այնքան նաև բնություն կա, բացի մարդկային հուզերից, այնքան բնություն կա այդ երաժշտության մեջ, այնիչ ստեղծել է Աստված, այնքան ինքը մոտ է մարդուն, երբ մարդ ինքը մոտենում է, նաև այդ երաժշտությունն էլ է իրեն մոտենում, եւ այդ պահերին իհարկե ես զգում եմ, որ ինչքան լիարժեք ես զգում եմ այդ հոգեվիճակը, բայց նաև ինձ շատ հետաքրքիր է օրինակ կատարել Պիացոլայի երգերը, որոնք մշակել է Վահագն Հայրապետյանը այս մեր նվագախմբի համար, նրանք էլ շատ հետաքրքիր են հնչում, ել չասեմ Կարմենի մասին, որը ես հաճախ երգում եմ մեր օպերային թատրոնում, ռոնին բեմում, այդ ստեղծագործությունն էլ ինձ շատ իմ կողմից սիրելի է եւ հոգեհարազատ։ Գիտեք ոնց, բոլորն էլ երևի թե որոշ չափով ինձ մոտ են, տարբեր դրսևորումներով, այո, կատարյալ եւ ներդաշնակ կրած։ Գիտեք ինչ, օրինակ նայեք, տեսեք Բենջամին Բրիտանի այդ վոկալ շարքը, օրորցայիների հմայք վոկալ շարքը, ես ինքս մայր եմ, ունեմ երկու երեխա եւ ինձ այնքան ծանոթ է այդ հոգեվիճակները, մայր միշտ չի որ լինում է սենց շատ հանգիստ, սիրող կամ չզայրացող, չէ, իրականությունը եւ այդ ստեղծագործության մեջ այդ ամենի չէ բացահայտվում է։ Շատ լավ, եւ նաեւ այստեղ չխոսեցինք, իհարկե հարցը հնչեց, բայց կերպարների մարմնավորման հետ կապված դուք եք այն միակ արտիստուհին, որ ներկայացնելու է կնոջը 4 տարբեր արժեքներով։ Քանի որ գիտեք ինչ, խոսքը գնում է նրա մասին, որ մի կնոջ մասին է խոսքը գնում, մի կնոջ մասին, որը իր մեջ պետք է պարունակի 4 կարևորագույն հոգեվիճակ, որպեսզի լիարժեք լինի երջանիկ եւ ուժեղ եւ, չգիտեմ, ինչ ասեմ, եւ այո, դե քանի որ ես եմ սրանով զբաղվում, ես եմ մարմնավորում, բայց էլի 4 պարուհիներ լինելու են բեմում, որոնք ինձ օգնելու են էլ ավելի ցայտուն սարքել, այո, այդ կերպարները եւ նկարչուհին, բայց որպես երգչուհի ես եմ միայն։ Եվ հասցնում եք զբաղվել նաև ձեր մոր մյուս ներկայացումներով, հիմա որ համերգներում եք ներառում։ Այո, սիրով կխոսեմ դրա մասին, հունիսի 27-ին, եթե կարելի է բոլորին ներկայացնել, սիրով գրավիրեմ բոլորին օպերային թատրոն, կհնչի Բիզե Կարմեն օպերան, որտեղ մարմնավորելու եմ Կարմենի, այո, իմ սիրելի կերպարը, Արմեն Մելիքսեյանի բեմադրությամբ, իմ ամենա սիրելի սիրված ներկայացումներից է մեր օպերային թատրոնի, կուզեմ անպայման խոսել նաև մեր նոր բեմադրության մասին, մայիսի 14-ին տեղի ունեցավ մեր առաջնախաղը Շարլ Ազնավուրի Տուլուզ-Լոտրեք մյուզիկլի, եւ կրկին հուլիսի 12-ին մենք կերգենք այդ ներկայացումը, շատ գեղեցիկ մեղեդիներ են, մեր հանրությանը նաև կան երգեր, որոնք ընդհանրապես ծանոթ չեն, Շարլ Ազնավուրը գրել է հենց կոնկրետ այդ մյուզիկլի համար, եւ սիրով բոլորիդ խորհուրդ եմ տալիս գալ օպերային թատրոն հուլիսի
12-ին լսել Շարլ Ազնավուր եւ հուլիսի 24-ին շատ հետաքրքիր եւս մի ներկայացումի մասնակցությամբ հնչելու է Տիգրան Չուխաջյանի օրիգինալ Արշակ Երկրորդ օպերան, որը գրվել է իտալերեն լեզվով եւ մեր մայստրո Դուրգարյանի ոնց որ աջակցությամբ եւ իր գաղափարի շնորհիվ մարտ ամսին տեղի ունեցավ առաջնախաղը, բեմադրվեց առաջին անգամ օրիգինալը, միշտ հնչել է հայերեն տարբերակը եւ ուրիշ մեղեդիներ են հնչել, ուրիշ պարզապես ներկայացում է եղել։ Հիմա կհնչի օրիգինալ տարբերակը Տիգրան Չուխաջյանի հուլիսի 24-ին եւ ես մարմնավորելու եմ Փարանձեմի դեմ։ Առաջին անգամ է այդ բնօրինակը։ Այո։ Մարտ ամսին առաջնախաղն է տեղի ունեցել եւ արդեն պարբերաբար մեր երկացանքում հնչում է այդ ներկայացումը։ Իսկապես հաճելիորեն կարելի է զարմանալ այն ակտիվության վրա, որ դուք ունեք ձեր սիրելի մասնագիտության մեջ, որովհետեւ մեկը մեկից թերևս բաղձալի դեր էր յուրաքանչյուր արտիստուհու համար այս դեպքում, ովքեր կկատարային օպերայի բեմից, եւ այս ամենի կողքին ես նաեւ ելի հաճելիորեն զարմանում եմ այն կարևորի վրա, որ Փաստորեն Արորյան կենցաղը բնավ ձեզ չի խանգարում, որպեսզի դուք միշտ լինեք ճիշտ վիճակում, պատրաստ վիճակում ներկայանալու բեմից, նաեւ իրականություն դարձնել այն մտքերը, այն նախաձեռնությունները, որոնք ձեզ համար նաեւ մոտիվացիայի աղբյուր են եւ երազանք ու նպատակ, որոնք այսօր Փաստորեն դառնում են իրական։ Այդ իսկապես շատ հաճելի է։ Պարսենիկ, իսկ մի փոքր շեղվենք թեմայից, ինչպիսի հանդիսատես է այսօր հայ հանդիսատեսը դասական երաժշտության նկատմամբ, ինչպիսի վերաբերմունք ունի։ Շատ տարբեր է, գիտեք, հիմա միայն հայ հանդիսատեսի մասին սխալ է խոսել, որովհետև հիմա մի տեսակ շատ են նաև զբոսաշրջիկները, չէ, եւ շատ են այո, եւ հաճախ լինում է ներկայացումներ, որ դալիճը պարզապես երևի 80%-ը տուրիստներ են լինում, ոչ հայ հանդիսատես է լինում, որոնց շատ հետաքրքիր են նաև հայկական օպերաները, օրինակ Անուշին են հաճախ գալիս արտերկրից ժամանած մեր հյուրերը։ Այսպես, բայց մյուս տեսանկյունից նաև ցավալի է, եթե հայ հանդիսատեսի պակաս է զգացվում։ Չէ, ինչի՞, մեր հայ հանդիսատեսն էլ է գալիս։ Հիմա գիտեք ինչ, այս մշակութային կյանքը այնքան հագեցած է, նամանավանդ այս Գարուն ամառ շրջանում այնքան շատ են համերգները, ներկայացումները։ Գիտեք, լինում է եւ ֆիլհարմոնիկայում, եւ օպերային թատրոնում, եւ կամերայինում, եւ Արնո Բաբաջանյան համերգասրահում նույն օրը տարբեր համերգներ, տարբեր պրոյեկտներ, եւ հիմա եթե ես լինեմ հանդիսատես, ես չեմ իմանում, չգիտեմ որտեղ գնամ, շատ հագեցած է, չեմ ասում մեր թատրոնների մասին, նաև մենք ունենք մուզեյներ, որտեղ փոքր հանգարաններում են միջոցառումներ տեղի ունենում, բավականին մեր ոչ այդքան մեծ է, ճիշտ է մայրաքաղաք է, բայց շատ մեծ չէ մեր քաղաքը, բավականին շատ հագեցած է իմ կարծիքով։ Ամեն դեպքում իսկապես այս ակտիվությունը նաև խոսում է պահանջարկի մասին, որ եթե չլիներ պահանջարկը, դերևս նման ակտիվություն չլիներ, բայց ամեն դեպքում հետաքրքիր կլինի նաև լսել ձեր գնահատականը օպերային թատրոն հաճախող հանդիսատեսի կուլտուրայի եւ մշակույթի մասին, հա, որովհետեւ մի բան է պարզապես գալու դիտել, մի բան է երբ դու տիրապետում ես այդ մշակույթին ու հասկանում ես թե ուր ես եկել եւ ինչով պիտի հեռանաս այդտեղից։ Ես ոնց հասկանում եմ, շատ բաներ նաեւ կախված է թատրոնից։ Մեր մայստրո Դուրգարյանը մի քանի կանոններ կա, որոնք հաստատեց օպերային թատրոնում մեր հանդիսատեսի համար։ Օրինակ նույն ծաղիկ նվիրելը, հանդիսատեսը արդեն չի բարձրանում բեմ, մենք հատուկ աշխատակիցներ ունենք, որոնք նշում են ծրարների վրա, ում կողմից է նվիրված այդ ծաղկեփունջը եւ միայն իրենք են համերգի ավարտին, ներկայացման ավարտին նվիրում արտիստներին։ Հետո հանդիսատեսը իրավունք չունի գալ մոտենալ արտիստներին, միայն դրսում, եթե ցանկություն կա, այսպես ֆոյեն փակ է, այսինքն հանդիսատեսը չի կարող անցնել գրիմոր կաներ կամ դեպի դահլիճ, դրանք մի տեսակ չգրված օրենքներ են, որոնք բայց նաև ստիպում են հետո նկարահանումները, հեռախոսը, օրինակ պատկերացրեք, ներկայացում է գնում բավականին մութ դահլիճում, լուսավորված է միայն բեմը եւ հանումը, օրինակ ինչ որ մեկը, ինչ որ
մեկին մի բան է պատասխանում, այդ ամենը շեղում է, մեր աշխատակիցները անընդհատ հետևում են, դիտողություններ են անում, եւ դա քիչ-քիչ ես հասկանում եմ ինքը դաստիարակում է հանդիսատեսին, եւ ինչու ոչ, արդեն շուտով բոլորը կսովորեն այդ կանոնը, հանդիսատեսն ինքան կարևոր է, ոչ թե մի քիչ դիսկոմֆորտ է թվում, բայց դա ավան բան չի, հակառակը ինչ որ թատրոնի դեպի թատրոն հարգանք է։ Եվ ամփոփելով։ Եվ այո, ես ամփոփելով ես էլ ուզում եի մի փոքր օպերային թատրոնից շեղվել եւ գուցե մեր հեռուստադիտողներից շատերը դա նկատած կլինեն Facebook-յան էջը թերթելով ձեր հա կորոնավիրուսի օրերին, երբ բոլորս պարապուրդի էինք մատնված, հարկադրված, ձեր էջում հայտնվեցին գեղեցիկ քաղցրավենիքներ, նույնիսկ տեսանյութ կար, թե ինչպես է բիզնեսի վերածում, հա, ձեր հոբին, հոբի էր, թե պարզապես այդ ժամանակ ազատ էիք եւ որոշեցիք այստեղ էլ ստեղծագործել։ Հիմա ի՞նչ ընթացքի մեջ, արդյոք շարունակում եք, դրան էլ եք ժամանակ գտնում։ Չէ, դրան ժամանակ հիմա չեմ գտնում։ Ես ասում եի ամեն դեպքում այս պատճառով։ Հիմա ժամանակ չեմ գտնում, որովհետեւ դրա համար պետք է հատուկ բիզնես պլան գրվի, պետք է հատուկ ժամանակ տրամադրվի։ Ես գերադասում եմ հիմա զբաղվել երաժշտությամբ։ Այն ժամանակ, երբ բավականին շատ ազատ ժամանակ ունեի, շատ ոգևորված զբաղվեցի, նույնիսկ ինչպես դուք ասացիք, այդ ամենը վերածվեց բիզնեսի եւ ունեի արդեն բավականին լավ մեծ քանակի այո հաճախորդներ, բայց հիմա ես գերադասում եմ երգել։ Իսկ սիրում եք լինել խոհանոցում։ Այո, շատ եմ սիրում։ Ես սիրում եմ պատրաստելուց։ Ես պարապում եմ պատրաստելուց։ Անդադար չեք պարապում, այսպես ազատ եք, հետաքրքիր է այն, որ ենթագիտակցության մեջ այդ երաժշտությունը լողանալուց կամ պատրաստելուց, չէ՞, բոլորս երգում ենք անկախ նրանից, գիտենք երգել թե ոչ։ Ինչ երաժշտություն է պատտվում ձեր գլխում։ Այնինչ սովորում եմ, աննթադ դա է, այո, որովհետև այդ ամենը պետք է սովորեմ։ Դե գիտեք ոնց, ինչպես դուք ասացիք կինը, բայց նաև տարբեր լեզուներով։ Բախը կատարելու եմ գերմաներեն, այդ իսկ պատճառով գրած է վերնագրում Դասմետխեն։ Դասմետխեն, այո։ Այո, Դասմետխեն, այո, Դասմետխենը, դա կին, երիտասարդ կինն է։ Հետո այնտեղ կա woman, բրիտենը պետք է կատարվի անգլերեն, եւ կա la femme, որը պետք է կատարվի պիացոլան իսպաներեն, եւ կարմենը ֆրանսերեն, չնայած կարմենը չեմ սովորում կրկին, եւ այսպես անընդհատ բաներ կա, որ պետք է հիշեմ, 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 գնում գալիս կրկնում եմ, ուրիշ բան չեմ լսում։ Ամեն դեպքում իսկապես եղեք ձեր դերում, ձեր կարևորությամբ ձեր ընտանիքում, բայց միշտ մնացեք երաժշտության մեջ, որպեսի կարմենը եւ մնացած ձեր բոլոր գեղեցիկ եսերը քեզնից չվիրավորվեն եւ չնեղանան ու ձեզ շատ երկար չսպասեն։ Ու հիշեցնենք նաեւ ու ներկայացնենք հունիսի 25-ին տոմսերը ձեր կեմ բերում հենց Առնո Բաբաջանյան համերգստանի տոմսարկղից։ Այո, տոմսարկղից։ Սա ֆիքսեք եւ հիշեք, հարգելի ուսադիտողներ, հունիսի 25 Առնո Բաբաջանյան համերգասրահ, գնացեք ու բացահայտեք եւ լրացրեք նաեւ կնոջը վերաբերող այն բացերը, որ գուցե դուք ինքներդ կտեսնեք, կգնահատեք եւ կզգաք, որ ունեք։ Պետք է դիմել տղամարդկանց, որովհետեւ այս պահին չեմ վախենում ասել, պարտավոր են գնել այս տոմսերը եւ նվիրել իրենց կանանց։ Շնորհակալություն մեր հյուրին, օպերային երգչուհի մեծո սոպրանո Վարսենիկ Ավանյան, հրաշալի ներդաշնակ կին մարդ ի խոսքով։ Շատ շնորհակալ ենք ձեզ, գնացեք, քիչ խոսեք, որպեսզի ձայնը չօգնի ու հասեք ձեր փորձերին։ Մենք հանդիպենք վարքյաններան, սա բարև երկիրն է, մնացեք մեզ հետ։